Ընդդիմադիր պատգամավորները շարունակում են խուսափել բանավեճերից։ Թվով 5 լրագրող այժմ սպասում է ընդդիմադիրների հաստատմանը, որպեսզի գան բանավեճի։ Երբ բանավեճի առաջարկը լինում է, բնականաբար հաստատում եմ, սակայն շատ կարևոր է, որ բանավիճեմ, օրինակ, ընդդիմադիր պատգամավորի հետ, ոչ թե փորձագետի։ Հաստատումից հետո եւ ասելուց հետո, որ համաձայնելու եմ եւ հարմարեցնելու եմ գրաֆիկս ընդդիմադիրների գրաֆիկին եւ անպայման բանավեճի գալու եմ, լրագրողները կապ են հաստատում եւ շեշտում են, որ տարբեր, երբեմն անփույթ եւ անտրամաբանական պատճառաբանություններով նրանք հրաժարվում են բանավեճից։ Ահա ինչ է պետք իմանալ ընտրված ընդդիմադիր մարդկանց մասին, որ նրանք ոչ միայն Ազգային ժողովի ամբիոնից խոսում եւ փախչում են, որպեսզի չլսեն հակառակ որևէ կարծիք, այլև բանավեճերից են խուսափում, որովհետեւ դե բնական է, նրանց հարմար է գնալ սեփական լրատվամիջոցներ, խոսել ինչ ուզում են, անպատասխանատու հայտարարություններ անել եւ չունենալ հնարավորություն լսելու հակառակ կարծիք։